Նախորդ 6 շաբաթներին Դոնալդ Թրամփը իր ժամանակի մի զգալի մասը հարկադրված անցկացնում էր Նյու Յորքի դատարանում։ Մեր երկրի պատմության մեջ նման բան չի եղել։ Սա խափեություն է ու միջամտություն ընտրություններին այնպիսի մակարդակով, որի նմանը նախկինում չի եղել։ Նախագահ Ջո Բայդենի նախընտրական թիմը հիմնականում ձեռնպահ էր մնում Թրամփի դատավարությանն անդրադառնալուց մինչ այս շաբաթ, երբ հանրահայտ դերասան Ռոբերտ Դե Նիրոն ելույթ ունեցավ դատարանի շենքի մոտ։ Երբ Թրամփը առաջադրվեց 2016-ին նմանշ հումորի, նախագահի պաշտոնին հավակնում է այդ ծաղրացում։ Մտածում էինք, երբեք չի կարող պատահել։ Մոռացել էինք պատմության դասերը, որոնք ներկայացնում են այն ծաղրացուներին, որոնց լուրջ չէին վերաբերվում, մինչև նրանք չդարձան դաժան բռնապետներ։ Թրամփի հետ երկրորդ փորձությունն է մեզ սպասում։ Արձագանքել է Թրամփի խորհրդական Ջեյսոն Միլլերը, թե վերոհիշյալը վկայում է, որքան ճշմարտացի է ԱՄՆ նախկին նախագահը։ Բայդենի մարտիկ վերջապես արեցին այդ։ Ամիսներ շարունակ հայտարարելուց հետո, որ քաղաքականությունը կապ չունի այս դատավարության հետ, նրանք հայտնվեցին եւ նախընտրական միջոցառում արեցին Մանհեթենում նախագահ Թրամփի դատավարության ժամանակ։ Դե Նիրոն խոսում էր Բայդենի նախընտրական նոր հոլովակի մասին, ուր ներկայացված են Թրամփի խոսքերը, թե կախ ընդդության եւ վտանգավորության հասնող ձգտում առիշխանություն։ Now he's running again, this time threatening. Այժմ նա նորից է առաջադրվել, այս անգամ սպառնալով լինել բռնապետ, կասեցնել սահմանադրությունը, ասում է Դե Նիրոն։ Եթե չընտրվեմ, արյունահեղություն կլինի, հոլովակում ասում է Թրամփը։ And I approve this message. Թրամփի նախընտրական թիմի ներկայացմամբ Բայդենը փորձում է շեղել ընտրողների ուշադրությունը սեփական ձախողումներից։ Որովհետև Բայդենը թույլ է, սպառնալիք է ժողովրդավարության համար ոչ միայն մեր արդարադատության համակարգը որպես զենք օգտագործելով, այլև լայն բացելով մեր երկրի սահմանները, որպեսզի թույլ տա անօրինական միգրանտներին, ահաբեկիչներին, հանցագործներին ներխուժել։ PBS News Hour, NPR, Mary's հարցման համաձայն Ամերիկացի ընտրողների մեծամասնությունը իրականում չի հետևում Թրամփի դատավարությանը, իսկ Նյու Յորքում երթվյալ ատենակալները որոշելու են արդարացնել Թրամփին, թե դատապարտել։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։